ճիշտն ասած Չերնուշևսկու ասած այն թևավոր միտքը, թե ամեն ինչ սահման ունի, սահմանից այն կողմ սատանաներն են, բոլորովին վերջերս գործնականում ապացուցվեց ռուսական պաշտպանության նախարարությանը պատկանող Զվեզդա հեռուստացրագրով տեսություն հեղինակային հաղորդմամբ Վերոնիկա Կրաշենսկովայի ելույթով։ Այս տիկինը փաստորեն ըստ երևույթին ցանկանում էր սենսացիոն ինչ-որ բան ասել եւ ի թիվս այլ հարցերի հանկարծ հավակնեց ասել, որ եթե Հայաստանը ստորագրում է Եվրամիության հետ համաձայնագիր, ապա դրանով նա բռնում է ճիշտ եւ ճիշտ Ուկրաինայի ուղին, որը վտանգավոր է հղի եւ վտանգներով, որ Հայաստանը գնում է դեպի իր կործանումը հեռանալով Ռուսաստանից, եւ ի ապացույց իր խոսքերի հիշատակում է, որ Երևանում կանգնեցվել է Նժդեհի արձանը, շեշտելով, որ Գարեգին Նժդեհը ֆաշիստ էր եւ հայերին պատիվ չէր բերում ֆաշիստի արձանը դնելը, եւ վերջում էլ ցուցադրելով Հայաստանի իշխող կուսակցության հանրապետական կուսակցության զինանշանը, հայտնաբերեց շագերտավոր ասած, որ այդ զինանշանը շատ է նման հիտլերյան սոցիալ-դեմոկրատական կուսակցության զինանշանին։ Վերջում էլ հեգնեց, թե հայերն իրենց երևակայում են արիացի։ Նախ, մինչ նրա խոսքերից վիրավորվելը, ասեմ, որ այդ ամեն ինչ բխում է մի շատ մեծ անգրագիտություն։ Տիկին Վերոնիկան պարզում է, կամ անգրագետ է, չի պատկերացնում եւ չգիտի պատմությունը, եւ կամ միտումնավոր խեղաթյուրում է այն։ Նախ գանք այն հարցին, հայերս արիացիներ ենք թե ոչ։ Հարգելի բարեկամներ, արիացիներ կոչվում են բոլոր հնդեվրոպական լեզվաընտանիքին պատկանող ժողովուրդները, այդ թվում նաեւ շովնիստական իր փայլուն ելույթով աչքի ընկած Տիկին Վերոնիկայի ցեղը, ազգը, ռուսները։ Բնական է, որ լինելով հնդեվրոպական լեզվաընտանիքի բուն աշխարհագրական տեղանք Հայաստանը, Պարսկաստանը, այլոք ավելի հին ազգեր են եւ ավելի մոտ մայր լեզվին, բայց որ եւ պարսիկները, եւ հնդիկները, եւ հույները հին արիական ցեղեր, որպես եւ սլավոնական ցեղերը, որ արիական են, դա նորություն չէ։ Նորություն չէ, եւ մենք ասում ենք, այո, մենք արիական ենք, բայց դեռ չի նշանակում, թե մենք ֆաշիստներ ենք, չի նշանակում, թե նացիոնալիստներ ենք, եւ նման շովնիստական հայտարարություններ անելը ոչ միայն պատիվ չէր բերում Զվեզդա հեռուստատեսությանը, այլև պատիվ չի բերում հենց այդ մտարմություն ունեցող բոլոր անձանց անկախ իրենց ազգային պատկանելությունից։ Նշենք, որ 1930-ական թվականներին հիտլերյան սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը վերցրեց սվաստիկան, արևի նշանը, խաչը, հայերեն ասած խաչ պատերազմին, դարձնելով իր խորհրդանիշներից մեկը, եւ դա միջև այսօր էլ շատերը շփոթմամբ դիտում են, թե գերմանական ֆաշիստական ուրեմն խորհրդանիշ է։ Ամենևին ոչ, բոլոր արիական հնագույն ցեղերը այդ սվաստիկան ունեն, եւ խեցեղենների վրա է հազարամյակներ առաջ, 3-րդ-4-րդ հազարամյակներում հայրս էլ ունենք, եւ հայտնաբերվել է Սարդարապատում, եւ այսօր էլ Անեի մայր տաճարի մոտ պարսպի վրա այդ սվաստիկան կա, դա արևի խորհրդանիշն է, եթե այրացին կոչվում էր արևացին, կոչվում էր ասպետ, ազնիվ իմաստով, ապա դա էլ հավերժության այն նշանն է, որը մենք հայերս էլ ունեցել ենք, եւ այսօր էլ նրանք, ովքեր կգնան հանկարծ Երևան ազգային պատկերասրահ, ետնամուտքի բակում, որտեղ պատմության թանգարանի խոշոր որոշ էքսպոնատներ կան դրած, ապա այնտեղ ֆալոսի արսանների վրա կարող են հանգիստ նայել, որ մեր նախնիները նաև դրանց վրա քանդակել են արևի խորհրդանիշը, կամ այլ կերպ ասած սվաստիկան։ Գագնշտեին չարաչար բոլորը սխալում են նրանք, թե Շտեղը եղել է ֆաշիստ, շահարկելով այն, որ նա համագործակցել է հիտլերյան Գերմանիայի հետ։ Այո, նա համագործակցել է հիտլերյան Գերմանիայի հետ, իսկ ով էր Շտեղը։
Զորահանամ անատար էր ամբողջովին նվիրված իր ազգին։ Այն հերոսներից մեկը, որը գլխավորեց հայոց վերածնունդը խորհրդանշող և դրա ակունքը հանդիսացած 3000 ճակատամարտերից մեկը Ղարաքիլիսայի մատույցներում և վիրավորվեց։ Նշդեղն էր և նրա շնորհիվ էր, որ պաշտպանվեց Զանգեզուրը, Սյունիքը։ Նա նույնիսկ հզոր կարմիր բանակի դեմ ելավ 11-րդ բանակի, որը ազատ արար Հոր Ժորժևից հետագայում, իրականում օկուպացնող բանակ էր, միայն մի պայմանով, որ Սյունիքը, Զանգեզուրը պետք է մնա Հայաստանի կազմում։ Եվ որ խորհրդայնացվեց Հայաստանը, նժդերը 1921 թվականին անցավ Պարսկաստան, այնուհետև Բուլղարիա։ Նժդերին հետագայում մենք տեսնում ենք արդեն, այո, Գերմանիայում։ Ինչ էր կատարվում Գերմանիայում։ Բանն այն է, հարգելի բարեկամներ, որ Գերինգի խորհրդով Հիտլերը Ֆրանց վոն Պապենին ուղարկում է Թուրքիա պայմանագրեր կնքելու, և թուրքերը ակնարկում են, պնդում, որ հայերը հրեական ծագում ունեն և պետք է հրեաների պես ոչնչացվեն Հիտլերյան ֆաշիստական ռեժիմի կողմից։ Դա շատ մեծ վտանգ էր կախվում ոչ միայն այն հայերի, այն կարմիր բանակային զինվորների գլխին, ովքեր ակամա գեր էին ընկել Հիտլերյան ճամբարներում էին, այլև վաղուց ի վեր Ֆրանսիայում, Բուլղարիայում, Չեխիայում, Գերմանիայում ապրող հայերի համար, ովքեր եղեռնից հետո այնտեղ էին։ Այսինքն թե մի նոր հոլոկոստ էր պատրաստվում հայերիս դեմ։ Նույնիսկ հարցն ասավ այնտեղ, որ Հիտլերյան պաշտոնական թերթում գրվեց, որ հայերը հրեաներ են ծագումով։ Եվ ահա այդ ժամանակ հայերը, հայ գործիչները, նրանց հետ ես ուղղակի շատ կարճ եմ կապում, և Դրաստամատ Կանայանը, և Նժդեհը, որ հետագայում միացավ նրանց, և Արտաշես Աբեղյանը, Բեռլինի համալսարանի պրոֆեսորը, հասան այն բանին, որ ապացուցեցին, որ հայերը արիական ծագում ունեն, և ապացուցեցին, որ այդ հոդվածը Թուրքիայի պատվերով է։ Հիտլերն անձամբ պաստորեն Ռոզենբերգին, Ալֆրեդ Ռոզենբերգին հանձնարարեց, ուսումնասիրել այդ հարցը, և ի պատիվ Ռոզենբերգի, և ի պատիվ նաև հայազգի գեներալ Գուդերյանի, Հանս Գուդերյանի, նրանք եղան և Հիմլերի մոտ, և Հիտլերի մոտ, և հասան այն բանին, որ այդ հոլոկոստը, այդ հեղեռնը չկրկնվի հայերի գլխին։ Եվ երբ որ եկավ լեգիոններ, ազգային լեգիոններ ստեղծելու արդեն ժամանակը, այդ հարցը Վերմախտը սկսեց, գիտենք, ազգային լեգիոններ ստեղծել ռազմագերիներից, ովքեր պետք է կռվեին կարմիր բանակի դեմ։ Եվ ի թիվս այլ լեգիոնների, ռուսական, բելարուսական, ուկրաինական, ղազախական, ադրբեջանական, ստեղծվեց նաև հայկական լեգիոնը։ Հետաքրքիրն այն է, ես կուզենայի հիմա ձեզ թվեր ասել, որ ադրբեջանցիների լեգիոնը կազմված էր 40,000 զինվորներից։ Հուսիսային Կովկասցիների լեգիոնը 30,000, վրացիները 25,000, հայերը ավելի քան 25,000 մարդ։ Եվ ամենահետաքրքիրն այն է, երբ որ հայերը արդեն Լեհաստանում և Գերմանիայում կազմակերպված այդ լեգիոնները նետվեցին ռազմաճակատ, սկսվեց մասսայական դասալքությունը, այսինքն թե հայկական լեգիոնները, որոնք կրում էին ֆաշիստական զինվորի համազգեստ և անպայման կրում էին նաև եռագույն հայկական բանակի, նախկին 20-ական թվականի հայկական բանակի տարբերանշանները, սկսեցին հանձնել կարմիր բանակայիններին, նրանցից և ոչ մեկը գնդակ չարձակեց սովետական միության, խորհրդային միության բանակի ուղղությամբ։ Տեսնելով այդ վիճակը, Հիտլերը կարգադրեց, որպեսզի այդ լեգիոնները տեղափոխվեն դեպի արևելյան ռազմաճակատ, և այն դեպքում, երբ որ արևմտյան ռազմաճակատում հանձնված հայ լեգիոնականները կազմավորեցին Միկոյանի անվան պարտիզանական ջոկատ և զենքն ուղեցին ֆաշիստական Գերմանիայի դեմ, ապա նույն ձևով հայկական ամբողջ լեգիոնը արդեն արևելյան ռազմաճակատում հանձնվեց ամերիկյան ուժերին և դարձյալ կազմավորվեցին հայկական այնպիսի լեգիոններ, որոնք սկսեցին մարտնչել Հիտլերի դեմ։ Անձամբ ես իմ լրագրողական նախկին աշխատանքում բազմաթիվ մարդկանց հետ եմ զրուցել, ովքեր եղել են այդ լեգիոնում, և բոլորովին
վերջին տարիներին էլ վերջերս 1996 թվականին, երբ որ ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի եւ այնտեղ ծանոթացա Սպիտակցի Ժորա Մակարյանի հետ, որը լեգիոններում է եղել եւ բարի խումբ էր ստեղծել, ես գիր գրեցի նրա մասին, այդ բոլոր մարդիկ վկայում էին, որ հատուկ ունեին ագիտատորներ, թե դրոն, թե նժդե, ովքեր գաղտնագողի հայ զինվորներին ասում էին, որ չպետք է կրակել կարմիր բանակի վրա, սա արվում է սոս փրկելու հայերի կյանքը մահվան ճամբարներից, եւ ոչ միայն մահվան ճամբարներից փրկության հարցներ. Բանն այն է, որ երկու անգամ, երբ որ Գուդերյանը Հիմլերի հետ դիմում է Հիտլերին, թե ինչ է լինելու, եթե Հիտլերը հաղթի Ռուսաստանին Հայաստանի կարգավիճակի հարցը, ձգտում էին, որպեսզի Հայաստանը առանցին կերպով անկախություն ունենա, չենթարկվի Թուրքիային, եւ այդ լեգիոնները ստեղծում են նաեւ, եթե հանկարծ ռազմական միջամտություն լիներ թուրքերի կողմից Հայաստանի նկատմամբ, կարողանային պաշտպանել հայրենիքը։ Ահա այսպիսի հեռահար, գուցե ոչ շատ հեռատես նպատակներով էր տոգորված նշել այդ տարիներին, եւ հայերին փրկելու շատ մեծ գործ արեցին Կանայանի եւ մյուս զինակիցների հետ։ Պատերազմից հետո նժդեհը դավադրաբար սմերչ օպերացիայով, օպերացիայի հետևանքով ձերբակալվում է, սակայն նա նույնիսկ բանտից առաջարկություն է անում խորհրդային միությանը ստեղծել սփյուռքահայերի հատուկ մի կազմակերպություն, ովքեր կարող են նույնիսկ զինված լինել հարկեղած դեպքում խորհրդային երկրի համար, պայքարելու համար այս կամ այն երկրում, եթե խորհրդային երկիրը պատերազմի մեջ է մտնում։ Ցավոք, խորհրդային իշխանություններին դա նախ հետաքրքրեց, ապա եւ այդուամենայնիվ նժդեհին դատեցին, 25 տարվա կալանք տվեցին Վլադիմիրի բանտում, որտեղ եւ նա մահացավ։ Արդեն անկախ Հայաստանի օրոք նժդեհի շիրիմը մի կերպ մենք վերել եւ ապրել ենք Հայաստանում։ Ահա այսպիսի հզոր մարդ էր նժդեհը, մանավանդ նրա ցեղակրոն ուսմունքը, որը իրապես փոքր ազգի, իրապես հին ու ազնվական ազգի, ինչպիսին հայերն է, կարող է դառնալ մի նոր մատյան դաստիարակության համար, մի նոր աստվածաշունչ, եթե կուզեք իմանալ, քանի որ նժդեհի հայրենասիրությունը տողորված է նաև այդ իր աշխատության մեջ։ Եվ ահա այս ամենից հետո մենք, հարգելի բարեկամներ, վկանենք այն բանի, որ ոմանք, հատկապես Ռուսաստանում, բոլորովին այլ կերպ են վերաբերում թե նժդեհի անձին, թե մյուսներին, նույնն է, թե մենք ասենք, ինչու եք դուք դարձյալ ռուսական ցարին պատվում կամ հարգում, ինչու են Սպիտակ գվարդիական ձեր զորահրամանատարները հիմա հարգվում, բոլշևիկյան լծից հետո բնական է, որ պետք է վերանայվի պատմությունը եւ ըստ արժանվույն գնահատվեն մեր հերոսները։ Դուք նրանք եք, մենք էլ մեր հերոսներին պետք է գնահատենք, եւ ասել, թե այս կամ այն հայկական ազգային գործիչը ֆաշիստ է եւ կամ արծիվի պատկերը ինչու պետք է ձեր գերբի լինի, դա նախ ռուսերեն կարող է մի քիչ կոպիտ հնչա, չեմ ուզում ասել, ձեր իշ գործն է, թե մենք ինչ ենք անում։ Եվ երկրորդ, այրուսի պատկերը նույնիսկ Զվարթնոցի խոյակների վրա կա, արշակունիներն ունեին, եւ ոչ միայն նրանք, Զաքարյաններ ունեին եւ այլն, որպես երկնքի թագավոր այրուս եւ արծիվը այսօր էլ մեր գերբի վրա է։ Ինչ որ է, ահա տիկին Վերոնիկայի աճառից հետո փաստորեն ի պատիվ հայ դեսպանի Ռուսաստանում եւ ի պատիվ այն մտավորականների, ովքեր լծվեցին այդ գործին, իրենց բողոք արտահայտեցին, վերջում պարզվեց, որ Ռուսաստանի զինված ուժերի Զվեզդա հեռուստալիքի նախագահը Ռուսաստանում Հայաստանի դեսպան պարոն Վարդան Տողանյանից ներողություն է խնդրել Վերոնիկայի ելույթի համար եւ ասել է, ոչ կոռեկտ է ձևակերպված եղել։ Այսպիսի պատմություն, որը բոլորիս հուզեց վերջերս, սակայն շատերը, այդ թվում նաև ես, դիտում ենք դրանում շատ հետաքրքիր քողարկված վտանգ։ Այդուամենայնիվ, եթե որոշ ուժեր մի բան են ասում, որոշ մարդիկ էլ այլ բան հասկացնել տալով հայերին, դե ահա մենք ունենք այսպիսի փաստեր նաև, որ կարող ենք իր ուր աշխարհի քննադատել ձեզ կամ վարկապեկել ձեզ։ Միջներ հայկական ասացվածն ասում է, որ չոր կեղտը չի կպչում, եւ այդ չոր կեղտը ինչպիսի անունով էլ որ ասելու լինենք, Վերոնիկա ասենք, Իվան ասենք,
ղոբեխ ասենք, ջոն ասենք, ջորջ ասենք, թե հաս, միևնույնն է, մեզ չի կպնի, որովհետև այսօր մեր անկախ հայրենիքը պարտավոր է իր արժեքները վերագնահատել, այդ արժեքների հիմքի վրա կառուցել այսօրն ու մեր ապագան։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։